Ռուսաստանը ինչու պետք է համաձայնի իր խաղաղապահ զորակազմը դուրս բերել Ադրբեջանի ցայսարցի շուրջ հայկական զանգվածային լրատվամիջոցների ներկայացիքն հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգների Ստրատֆորդ վերլուծական հետախուզական կենտրոնի վերլուծաբան Մետյորը։ Նրա կարծիքով դա մի քանի պատճառներ ունի։ Առաջին պատճառը կապված է ռեսուրսների հետ, այո, դրանք փոքր ռազմական ռեսուրսներ են, սակայն դրանից օգտվում են այլ տեղերով։ Պիսում են ուկրաինական ճակատում դրանց անհրաժեշտություն կա։ Երկրորդ հիմնական պատճառն այն է, որ Ռուսաստանը Հարավային Կովկասում նոր ռազմավարության շրջանակներում փորձել է հնարավորինս ցույց տալ, թե որքան է վստահում ադրբեջանցիների և որքան սերտ են նրանց հարաբերությունները։ Սա Ռուսաստանի Հայաստանին ուղված ազդանշանն էր։ Ռուսաստանի նախկին ռազմավարությունն ամբողջությամբ կրախի մատնվեց այն բանից հետո, երբ 2020 թվականի փաստաթուղթը չկարողացավ իրականանալ։ Դրանից հետո Մոսկվան ամբողջությամբ անցավ Ադրբեջանի և Թուրքիայի հետ սերտ հարաբերությունների վրա հիմնված Հարավ-Կովկասյան ռազմավարությանը, որը նաև հայտնել է, որ հայերի Ղարաբաղ վերադարձի հարցը գործականում փակված է։